Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակը միշտ լի է մանուկներով, հատկապես ամառային արձակուրդի այս շրջանում։ Արդեն մի քանի ամիս է վերսկսվել են սրբավայրի նորոգման աշխատանքները, բայց եկեղեցական արարողությունները չեն դադարել և այցելուների պակաս այստեղ չի զգացվում։ Արժանապատիվ քահանա Տեր Վրթանեսի նախաձեռնությամբ ու թեմակալ առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուջանի օրնությամբ շուրջ 200 երեխա ծանոթանում է Աստվածաշնչին, սովորում աղոթքներ, հոգևոր երգեր, նկարչություն, ասեղնագործություն։ Ճամբարային խաղերի իրենց հոգևոր դաստիարակության և երեխաները սիրով գալիս մասնակցում են, բայց այսքան երեխայի հետ միայնակ չեմ կարող աշխատել և տեսնում եք կամավոր օգնականներ ունեմ, ոչ միայն գյուղից օգնականներ կան, կան Մարինե, Հասմիկ Սարյանները, Ալվարդ Կոստանդյանը մեր երգչուհիներից իրենց հետ երգ է պարապում, նաև ունենք հրավիրված մասնագետներ, որոնք հոգեբան մանկավարժներ են և կամավոր կերպով, անշահախնդիր կերպով, առանց որևիցե բարձակալության, բարձատրության իրենք եկել են, երեխաների կրթության, դաստիարակման գործում մեր հետ համատեղ զբաղվում են, կազմակերպում ենք իրենց հոգևոր մշակութային առօրյա երեխաների համար, երեխաները նկարում են, խաղում են, նաև մարզվում են այստեղ, և նաև հոգևոր գիտելիքներ են ստանում, որ մեր համար շատ կարևոր է։ Մեր համար եկեղեցու բակը ոչ միայն խաղալու տեղ է, այլ նաև հոգևոր կրթություն ստանալու վայր է, և երեխաները գալիս են այստեղ, եկեղեցում աղոթում են, հոգևոր երգեր են երգում և ուսանում են և փորձում են միաժամանակ կազմակերպել իրենց ամառային ակտիվ հանգիստը։ Ճամբարի շնորհիվ բացահայտվում են նաև շնորհալի երեխաները։ Երգչախմբի անդամներից շատերը չգիտեն, որ իրենք հրաշալի ձայն ունեն և կարող են շարականներ երգել։ Հիմա եկեղեցական բոլոր արարողությունների երգեցողությունն իրենք են կատարում։ Ճամբարում ամեն օր կազմակերպվում են սպորտային խաղեր ու մրցույթներ, արշավներ, ուրախ հանդեսներ։ Մեծ տեղ է հատկացվում նաև կրթական ծրագրերի։ Երեխաները իրենք դասերին մասնակցում են ակտիվ կերպով, ընդգրկված են, իրենք միայն այստեղ պասիվ լսողի, սովորողի դիրքում չեն, միշտ իրենց կարծիքը հաշվի են առնում, միշտ իրենց պատասխաններն են ակնկալում, մի որևիցե բան սովորեցնելուց հետո փորձում ենք հասկանալ իրենք այդ սովորել են մեր տվածը, ընկալել են և կարող են նաև վերարտադրել դա, որովհետև ավետարանում կարդում ենք, որ ով որ այս պատվիրանները ինքը կուսանի, կկիրառի և կուսուցանի, նա նման է այն իմաստուն մարդում, որ ժայռի վրա է իր տունը կառուցում։ Մենք ուզում ենք, որ մեր երեխաները ոչ միայն լավ սովորեն, ոչ միայն այդ սովորածը կիրառեն, այլ նաև սովորեցնեն։ Եվ ոչ միայն երեխաներն են մասնակցում, երեխաների ծնողներն էլ գալիս են, երեխաների հետ ակտիվ իրենց մասնակցություն են ունենում, և մենք նաև շնորհակալ ենք բոլոր աջակիցներից, ճամբարը կազմակերպում ենք մեր թեմի առաջնորդի, գերաշնոր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի օրնությամբ, իր հորդորով, իր խորհուրդներով, նաև տեղական իշխանությունները մեզ ջերմ կերպով աջակցում են, Օձունի գյուղապետն էլ է աջակցում ճամբարին, նաև բակային ճամբարներ այս տարի ունեցել ենք Արևածակ և Ծաթեր համայնքներում, արդեն ավարտվել են, ճեմարանական մեր ընկեր Արտեմ Շահբազյանը իր ուսանող ընկերների հետ միասին եկավ Արևածակ և Ծաթեր համայնքներում բակային ճամբարներ կազմակերպեց, ամեն ճամբարում շուրջ 5 կամավորներ ունեինք և նաև տեղացի աջակիցներ։ Իշնով Տերհորն եմ եկել երկրորդ տարին նրա հրավերով ու հենց առաջինը նրա համար եմ եկել, որովհետև իմ համար Տեր Վրթանեսը մի ուրիշ կերպ է, ուրիշ տերհայր է ու իմ համար Օձունի հենց գլխավոր հիմնասինը ինքն է։ Ու երկրորդն է երեխաների համար, որովհետև տվյալ տարածաշրջանի երեխաները շատ-շատ բաներից են զուրկ, քան մնացած տարածաշրջանի երեխաները, թեկուս հասարակ խաղերը, որ կարան կազմակերպեն, նրանք կարան ուղղակի համախմբան ուժ ապետ նրանց, որ կազմակերպի։ Եկել եմ երեխաների և Տերհոր համար, նաև Օձունը իմ վրա մի ուրիշ տպավորություն է թողել։ Եկեղեցու հետ կապը տվյալ տարածաշրջանի երեխաները
շատ-շատ ուժեղը պետք է լինի, ուժեղը իշնորև Տեր հայրի, որովհետև տվյալ տարածաշրջան երեխաները նույնիսկ ասում, անգամ սովորական դուք նկացիք աղոթքը, խաչակնկման ձևը, երեք մատի ձևը, խորհուրդ իրանք չգիտեն, ու իրանց հարկավոր է ինֆորմացիա, կրոնական արմով, եկեղեցու արմով, որովհետև ներկա շրջանում, ներկա թվին մեր համար դա դարելա հիմնախնդիր, որովհետև աղաղաղված է պատմությունը ներկայացում երեխաներին, ինֆորմացիան աղաղաղված է, իսկ Տեր հայրը համախմբում է, կապը եկեղեցու հետ նրանց մշտական է լինում, ու թեկուզ մի փոքր ինֆորմացիա, որ մենք կարանք տանք եկեղեցու, օրինակ ես իմ խմբակում ամեն օր մի քանի եկեղեցու պատմություն են ներկայացնում երեխաները, ու այդ իրենց ասած թեկուզ մի փոքր ինֆորմացիա, որ մնա, իրանք լինում են եկեղեցուց ինֆորմացված պատմությունից, այդքան իմ համար չգիտեմ, կարևոր է Տեր հոր կատարած աշխատանքը, իսկ նրա աշխատանքը ոչ տոկոսներով կարող ենք ներկայացնել, ոչ խոսքերով, անսահմանափակ է իր կատարած աշխատանքը։ Այս ճամբարը ինձ թվում է և ինձ և բոլոր երեխաներին շատ հոգեհարազատ է, բոլորը շատ ենք սիրում, քանի որ սիրում ենք մեր ճոկատավարուհուն Գեդիանային, նաև սիրում ենք նա ինչ որ մեզ վարապում է, դա շատ ենք սիրում, շատ հետաքրքիր է անցնում, բոլորս էլ հաճույքով ենք մասնակցում ճամբարին։ Շատ բան է սովորեցնում ճամբարը մեզ, մենք ամեն օր մի եկեղեցու մասին տեղեկություններ ենք ստանում, իմանում ենք որտեղ է նա գտնվում, նրա պատմությունը, նրա ճարտարապետության մասին եւ այլ շատ այդպիսի բաներ, կամ խաղում ենք ընկերներով, մեր դասանցներով, մեր սիրելի ճոկատավարուհու հետ, ընկեր Ձիաննայի հետ, որին մենք շատ սիրում ենք։ Դիվան գուգարած թեմա։